իրականում մենք գործառույթներով փոխվել ենք։ Արդեն 1 տարի է մենք երիտասարդների մասնագիտական կողմնորոշման կենտրոնից վերափոխվել ենք մասնագիտական կողմնորոշման մեթոդական կենտրոնի, քանի որ մեր գործունեության 5 տարիների ընթացքում հասկացանք, որ խնդիրը շատ ավելի լուրջ է, քան պարզապես մի քանի թեկուս 100 երիտասարդների հետ աշխատանքը։ Խորքային է խնդիրը, համակարգային է խնդիրը, այսինքն երեխայի հետ աշխատանք պետք է տարի դեռևս դպրոցական տարիքից եւ շարունակվի աշխատանքները մասնագիտական ուսումնական հաստատություններում կրթությունից դուրս, որտեղ անձը այսօրվա պայմաններում, այսօրվա սոցիալ-տնտեսական իրավիճակներում, ազատ զարգացող տնտեսության պայմաններում գրեթե ամեն տարի այդ մարտահրավերի առջև կանգնած է նոր հմտություն, նոր կարողություն, միգուցե նոր մասնագիտություն, նոր զբաղմունք։ Դա այս դարաշրջանի խնդիրն է, այնպես որ մասնագիտական կողմնորոշման խնդիրները պետք է դիտարկվեն անձին իր ողջ կյանքի ընթացքում։ Այո, օրինակ դպրոցում դասավանդում առարկայի մասնագիտական կողմնորոշման հետ կապված որքանով արդյունավետ կլինի, երբ ընդհանրապես արժե համակարգն է փոխված, հա, շատերն ասում են կրթությունը կապ չունի, կապնի ճարպկությունը, ծանոթությունը եւ թե ում որդին կամ դուստրնես։ Շատ լավ հարց եք տալիս։ Խնդիրը, տեսեք, կա մասնագիտական տեսանկյուն եւ կա առանցքային հմտություն, մասնագիտական կարողություն հմտություն եւ առանցքային հմտություններ։ Իրականում կարիերայի ուղղորդումը առավելապես առանցքային հմտությունների վրա է հիմնված, այսինքն անձը դպրոցում մասնագիտական ուսումնական հաստատություն թե ինչպես է սովորում, դա տվյալ ուսումնական հաստատության խնդիրն է։ Կարիերայի կենտրոնի կամ կարիերայի պատասխանատուի խնդիրը պետք է լինի նրա մոտ զարգացնել առանցքային հմտությունները, գնահատելով նրա ունակություններ, գնահատել չեն կարող, առավելապես բացահայտելով նրա կարողությունները, հնարավորություն տալ առանցքային հմտությունների միջոցով ավելի ճկուն եւ մրցունակ լինել աշխատաշուկայում։ Օրինակ, ես շատ ծանոթ երիտասարդներ ունեմ, ովքեր պրակտիկա են անցել մեր կենտրոնում, շատ լավ սովորում են, գերազանց սովորում են, կարող են շրջանավարտեն, նաև կարմիր դիպլոմով են ավարտել, բայց նրանք անդադ սովորում են։ Եվ այդպես էլ աշխատաշուկա մուտք չեն գործում։ Այսինքն շատ կարևոր է ինչպես սովորել նաև։ Կարող ես դու ավարտել 5-6 բուհ, այդպես էլ աշխատաշուկա չմտնի, այո։ Կարող է երիտասարդը շարունակել կրթությունը, մագիստրատուրա, շարունակել ասպիրանտուրա, գնալ հետազոտական ուղղություն, այնպես էլ չհասկանալով թե ինչու է գնում հետազոտական ուղղություն։ Այսօր մեր տեխնատուրակ, եթե նայեք, վերջերս շատ մեծ արձագանք ստացավ նաև այդ հարցը, շատերն են դիմում տեխնատուրական պաշտպանելու համար։ Արդյոք արդարացված է դա, թե ոչ, թե պարզապես նրանց մոտ կարծես թե ցիկլով շարունակում են կրթությունը դեպի ասպիրանտուրա։ Դրանք բոլորը պետք է գնահատված լինի։ Երիտասարդը ինքը պետք է կարողանա բացահայտել եւ գնահատել իր կարողությունները, ունակությունները եւ հետո հասկանալ արդյոք ինչ է ուզում անել եւ նոր շարունակել ճանապարհը։ Այս շատերը մեր պաշտոնյաների որդիներից շատերն են, հա, պաստորեն պաշտպանում ասպիրանտուրա, այսպես մոլուցքով։ Ոչ միայն, այսօր եթե նայեք, համատարած է, ես պրակտիկանտներ ունենք կենտրոնում, որոնք երբ հարցնում ես ինչպես ես պատրաստվում շարունակել ճանապարհը, նա ասում է, դե որպեսի պարապ չմնամ, կշարունակեմ մագիստրատուրա, հետո կշարունակեմ ասպիրանտուրա։ Այսինքն գիտակցված չէ այդ ընտրությունը, չեմ ուզում տարբերակել, բայց կարծում եմ դա ավելի համատարած է, քան պարզապես հասցեական ձեր կողմից նշված։ Կա ավելի ավակ սերնդի մոտ ցանկություն գալ կենտրոն կողմնորոշվել ինչ-որ հարցերու մասնագիտական, այ մանավանդ այսօր, երբ արտագաղթ է այս տեմպերով եւ յուրաքանչյուրին, երբ հարցնում է, սոցիալական խնդիրն է առաջին պլան առջև, առաջին պլանում, հա, հայտնվում։ Ինչ աշխատանքներ կան այսօր, որոնք ամենամեծ պահանջարկն ունեն մեր իրականության մեջ եւ չունենք համապատասխան կադրեր։ Կենտրոն արդեն չեն գալիս, կենտրոնն արդեն ինքն է գնում, այսինքն մենք մշակում ենք մեթոդաբանություն, փորձում ենք վերապատրաստել մասնագետներին, տալ նրանց համապատասխան որակավորում, գործիքներ աշխատանքային, որպեսզի նրանք կարողանան աշխատանք տանել արդեն տարբեր խմբերի հետ, դպրոցի մասնագետին, քոլեջներում բուհերում առանձին եւ կրթությունից դուրս արդեն ինտեգրված սոցիալական ծառայությունների կամ զարգացման տարածքային կենտրոնների միջոցով։ Արտիպովանքի բնույթը, հա, ասենք որ աշխատանքն այսօր ամենապահանջարկած մասնագիտությունը, երբ փաստորեն հավաքարարի, բանվորի համար նույնիսկ տարիքը կարևորում են, հա, այսօր մեր աշխատաշուկայում կան շատ պահանջարկված մասնագիտություններ, որոնց գծով երկար համալրում չի լինում։ Դա ունի երկու ուղղություն։ Մի կողմը, երբ պահանջարկը գործատուների կողմից առավելապես բարձր որակավորում ունեցող մասնագետների խնդիրն է, եւ մյուս կողմից այնպիսի սպասարկման ոլորտը, օրինակ մասնագիտություններ, որոնց երիտասարդները հաճախ չեն դիմում։
Այսինքն, այստեղ շուկան ունի շատ լայն կտրվածք, շուկան ունի շատ լայն պահանջարկ։ Մնում է, որ կարողանա երիտասարդը ընտրել իր մասնագիտությունը ելնելով իր անձնային որակներից, ստանալ համապատասխան կրթություն, եւ եթե անձը իր տեսակից ելնելով է ընտրել տվյալ մասնագիտությունը, ես կարծում եմ, որ տաշածքարը երբեք գետնին չի մնում, այնպես որ անպայման նրան գտնում են իրենց տեղը։ Այս հատ հաճախ խոսում ենք, չունենք տնտեսագետներ, իրավաբաններ, բայց շուկայում ունենք որակյալ տնտեսագետներ եւ իրավաբանների կարիք։ Այսինքն, որակյալ մասնագետը միշտ պահանջարկված է։ Այսինքն, այսինքն կրթության խնդրին, ճիշտ կազմակերպման, կրթության որակի խնդրին այստեղ, որովհետև տարվա կտրվածքով հարյուրավոր տնտեսագետներ են ավարտում եւ իրավաբաններ։ Կարող ենք ունենալ, այո, այո, կրթության որակի խնդիրն է, երիտասարդների առանցքային հմտությունների պակասն է, չգիտեն ինչպես դիմել, որտեղ դիմել, տեղեկատվություն փնտրելու կարողությունների բացակայությունն է, այսինքն բոլորը համալիր բերում են իրապես լուրջ, ավելի լուրջ խնդիրների, քան կարող ենք պատկերացնել նույնիսկ։ Աշխատանքի ընդունման գործակալությունների հետ կա համապատասխան կապ, նրանց հետ աշխատանք, չգիտեմ, որքանով են լուրջ այդ գործակալությունները։ Ես դա չեմ կարող գնահատել, որովհետև իրապես մենք իրենց հետ աշխատում ենք ոչ ֆորմալ դաշտում, այսինքն նրանք ունեն, բայց այսօր ունենք զբաղվածության մասին նոր օրենք, որը բավականին լայն հնարավորություններ է տալիս զբաղվածության ոչ պետական ծառայություններին, պատվիրակման ծառայությունների սկզբունքն է գործելու, այսինքն զբաղվածության ոչ պետական ծառայություն, եթե աշխատում են նորմալ, նրանք հաստատ կկարողանան օգտվել նաև պետական զբաղվածության ծառայություններից, այսինքն զբաղվածության մասին նոր օրենքը շատ լայն հնարավորություններ է տալիս նրանց։